Կարնավին են երեք քննադատվեց ձեր եւ նախին դատախազարում Վարդանյանի հետ Հովսեփյանը Ավան Հովսեփյանի հետ ձեր միջոցառման մասնակցել ինչպես էր ստացվել Բաշ ապարանի տոնակատարության միջոցառումներից ես ստացել եմ հրավեր համայնքապետարանից ապարանի, որովհետև ապարանի համայնքապետարանն է կազմակերպում այդ միջոցառումները։ Ենթադրում եմ, որ ՆԻԳ ապարան հասարակական կազմակերպությունը, որի նախագահն է հանդիսանում նաև Ավան Հովսեփյանը, համաֆինանսավորում է կամ աջակցում է այդ կազմակերպչական աշխատանքներին, եւ ես այնտեղ ունեի հյուրի կարգավիճակ, այդպես ստացվեց։ Նախապես տեղյակ չէիք, որ Ավան Հովսեփյանն էլ է լինելու այնտեղ, թե տեղյակ էիք։ Նախապես տեղյակ չէի մանրամասներից ծրագրի, բայց ենթադրում էի, որ նախորդ տարվա նման միջոցառումներ պետք է իրականացվեն, նախորդ տարի նույնպես Ավան Հովսեփյանը մասնակցել էր։ Իհարկե շատ քննադատվեց եւ քննարկվեց, բայց ուզում եմ վստահեցնել, որ ինձ հետ նկարվելը կամ իմ կողքին կանգնելը կամ ինձ հետ քայլելը չի նշանակում, որ մարդիկ կարող են ինչ-որ հարցերի շուրջ ինդուլգենցիա ստանան կամ քաղաքական ապաստաններ։ Այդ հստակ ինձ թվում է պետքա նաև ևս մեկ անգամ բարձրաձայնել եւ նախկինում ենթադրում եմ մենք դա ապացուցել ենք։ Նույնը վերաբերում է նաև Սամվել Ալեքսանյանին, որովհետև երեկվանից բավական քննարկվում է նաև ձեզ Անձրևանոց տալու, այսպես այդ կադրերն են ամբողջ համացանցում, հա, շրջանառվում, նշում են, որ բավականին այսպես ջերմ շփվում էիք նրանց հետ։ Նույնը վերաբերում է բոլորին։ Որևէ մեկը չի կարող ստանալ որևէ քաղաքական, այսպես ասած, ապաստան ինձ հետ շփվելու հաշվին։ Պանովինյան, տեսեք, հա, հաշվի առնելով ձեր քաղաքական թիմի լիդեր, հա, Նիկոլ Փաշինյանի նախկին հայտարարություններն այդ անձանց մասին, նա Աղվան Հովսեփյանին արժեյում միշտ հարցնում էր, ով է մարտի 1-ի 10 զոհերի, հա, մեղավորները, Սամվել Ալեքսանյանին մեղադրում էր, հա, տարբեր այսպես մենաշնորների եւ նախկին իշխանություններին աջակցելու հարցում, դուք այսպես հարմարավ էի զգում էիք այդ անձանց հետ, թե ոչ։ Ես առհասարակ չեմ կարծում, որ փոխվարչապետը պետք է մտածի, որտեղ է իրան հարմարավետ կամ հարմարավետ չի, կամ արդյոք այս կամ այլ անձանց հետ շփումը, չեմ կարծում, որ անձնական հարմարավետության տեսանկյունից պետք է դիտարկեմ, եւ ընդհանուր առմամբ բոլոր այն հարցերը, որոնք որ այն ժամանակ տրվում էին, բոլոր այն քաղաքական գնահատականները այն ժամանակ, որոնք որ տրվում էին, դրանք չեն կորչել, եւ ուզում եմ ասել, որ անցյալը չի փոխվել, այսինքն այն ինչ ունենք, ունենք փաստացի, բայց մյուս կողմից նաեւ կուզենայի շեշտել, որ ես ոչ քնիչ եմ, ոչ դատախազ եմ, ոչ էլ դատավոր, որպիսի կարողանամ այդ որոշումները կամ իրավական գնահատականները տալ այդ հարցերին։ Այո, քաղաքական գնահատականներ տրվել են նախկինում, մնացած բոլոր հարցերը կարծում եմ արդեն իրավապահների դաշտում են։ Անավնյան եւ նաեւ ցուցանիշների հետ կապված, հա, տնտեսական ակտիվության, որը կազմել է 9.2% նախորդ տարվա ապրիլ ամսվա համեմատ, այսինքն ուզում եմ հասկանալ նախ սա ինչի հաշվին է գրանցվել այդ տացը եւ նաեւ առաջիկայում որքանով ունենք դրական միտում, այս տեմպը նաեւ որքանով է պահպանվելու կամ գուցե նվազելու միտումներ կան։ Այս մասով, հա, նաեւ տնտեսության տնտեսական ակտիվության ցուցանիշների մասով։ Կարծում եմ առաջին հերթին պետք է կենտրոնանանք ավելի ամփոփ տեղեկատվության վրա, որը ունենք առաջին երամսյակի հետ կապված։ Առաջին երամսյակում մենք գրանցել ենք 7.1% համախառն ներքին արդյունքի աճ եւ ունենք բավականին լուրջ կառուցվածքային փոփոխություններ հենց այդ ներքին արդյունքի ձևավորման առումով։ Բավականին դրական աճ ունի մշակող արդյունաբերության ոլորտը, այն պարագայում, երբ հանք արդյունաբերության ծավալները անկում են ապրում։ Ընդհանուր առմամբ կարծում եմ դրական պրոցես է գնում եւ մենք հուսով ենք մոտակայում տարբեր փաթեթներով եւ տարբեր ծրագրերով այս ցուցանիշները բարելավել եւ ավելի ներառական դարձնել։ Սա է մեր հիմնական նպատակը լինելու։ Ընդհանուր առմամբ տենդենսը դրական է եւ կարծում ենք, որ այսպես պետք է շարունակվի։ Առաջիկա, այսինքն ավել հնարավոր է, որ լինի 9-2-ը դառնա, չգիտեմ, 10-11։ Դժվար կլինի նման գնահատականներ տալ, բայց այս պայդրությամբ կարծում եմ ընդհանուր տրենդը եւ տենդենսը դեպի դրականը հնարավոր է, որ ավելի բարձր ցուցանիշներ գրանցվեն։ Ռոբերտ Քոչարյանի
աջակցող խմբեր եւ Facebook-ում այդ հնարավորությունը կա, ես դուրս եմ եկել այդ խմբից։ Շառնակելով նաև թեման, երեք նաև Ռոբերտ Քոչարյանը հանդիպել էր իր կողմնակիցների, աջակիցների հետ, այսպես մի քանի հայտարարություններ էր արել, կարծեք թե նաև այսպես հայտ է ներկայացնում քաղաքական ակտիվ քաղաքականություն վերադառնալու։ Այս մասով եւս կուզենամ ձեր գնահատականը լսել, պարոն Ավինյան, հաշվի առնելով այն մեղադրանքը, որը կա, որ հիմա նրա նկատմամբ, այն քննարկումները, որ նա նրա այսպես գրասենյակի ներկայացուցիչներ, կողմնակիցները հայտարարում են, որ տարբեր քննարկումներ, հանդիպումներ է ունենում, այս մասով նաև ինչ տպավորություն Ես կարող եմ մեկ ընդհանուր աքսիոմ ասել. քաղաքական դիակները քաղաքականություն չեն կարող վերադառնալ։